Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Լույս աշխարհը եկել երկիջ Էրիկ Կարապետյանի եւ կնոջ Սվետլանայի առաջնեկը զույգը դուստր ունեցելու մանվանակոչել է Սալոմե։ Բարի գալուստ լույս աշխարհ Սալոմե, Էրիկի Կարապետյան թողքո ծնունդը խաղաղություն բերի աշխարհին, դստեր հետ հրապարակմանը կից գրել էր Էրիկը։ Ավելի ուշ Սվետլանան նույնպես հղիի կարգավիճակում լուսանկարներ հրապարակեց ու գրեց. Բարի գալուստ աշխարհ Սալոմե Կարապետյան։ Նշենք, որ դեռ ամիսներ առաջ Star News-ը առաջինն էր հանդես եկել բացառիկ նորությամբ ու հայտնել, որ զույգը սպասում է իր առաջնեկին։ Ավտովթարի է ենթարկվել երկչուհի Ալլա Լևոնյանը, բախվել են երկչուհու վարած Toyota Magnish-ի ավտոմեքենան եւ 40-ամյա Արթուր Գևորքյանի վարած ավտոբուսը։ Ըստ նախնական տեղեկությունների ավտովթարի մեղավորը հենց երկչուհին է։ Star News-ը կապ է հաստատել երկչուհու հետ իմանալու նրա վիճակի եւ ավտովթարի մանրամասների մասին։ Երկչուհին մեզ պատասխանել էր, որ իր հետ ամեն բան կարգին է, իսկ եղածը փոքրիկ միջադեպ էր, ամեն բան լավ է։ Ադրբեջանը Սպիտակցի Հայկոին, Էնդիին եւ Տիգրան Ասատրյանին մեղադրում է հեղինակային իրավունքի խախտման մեջ։ Ադրբեջանի մտավոր սեփականության գործակալությունը հետաքննում է 1968 թվականին Ադրբեջանի ռադիոյի Ոսկե ֆոնդում ընդգրկված երաժշտական ստեղծագործության Գարուն անվանմամբ YouTube-ում յուրացնելու եւ տարածելու հարցը։ Ինչպես իրենք են նշում, Գարուն երգը համընկնում է ադրբեջանցի կոմպոզիտոր Ալեք Պերթաղիևի երաժշտական ստեղծագործություններից մեկին, որը կատարել է ադրբեջանցի երկչուհի Զեյնաբ Խանլարովան։ Երկչուհի Սիրուշոն վերջին շրջանում սոցիալական իր էջերում հիմնականում խոսում է Արցախյան իրադարձությունների մասին, պատմում Արցախում անցկացրած օրերի մասին։ Նախքան այս Սիրուշոն հաճախ էր հրապարակումներ անում, ցույց տալով իր աշխատանքային օրերն ու ընտանեկան ժամանցը։ Այս անգամ էլ երկարատև դադարից հետո Սիրուշոն հրապարակել է դստեր փոքրիկ Զաբելի լուսանկարը։ Առավոտներ հրապարակմանը կից գրել էր երկչուհին։ Օրեր առաջ էլ կայացավ դերասանուհի Ավելինա Շահիրյանի եւ ռեժիսոր Հովանես Խազարյանի հարսանեկան արարողությունը։ Հարսանեկան օրվա ընթացքում եւ դրան հաջորդող օրերին քննարկումների լայն առիթ էր դարձել Ավելինայի գրած հարսանեկան զգեստը։ Համացանցի օկտատերերը նշում էին, որ զգեստի բացվածքը բավականին շատ է։ Ավելինան էլ անդրադառնալով այդ խոսակցություններին տեսանյութեր է հրապարակել սոցիալական իր էջերում եւ բացատրել, թե որն էր զգեստի նման բացվածքի պատճառը։ Ողջույն, ուզում եմ մի քիչ խոսել շորի շուրջ պատտվող խոսակցությունների մասին։ Նոր մի քանի հատ կոմել կարդացի ու այդպես։ Տեսեք, շորս ես եմ կարել, ընտրել եմ ձևը ու դերձակը ստացել այնպես, ինչպես որ ես ուզում ու պատկերացնում եմ, ու շատ եմ հավանել շորս։ Բայց մի անհանգստություն ունեի, որովհետև ինքը հնարավոր շուտ իմ ոտքերի տակ ընկներ, նույնիսկ եկեղեցում դրվակ կար, որ քայլում ենք, իմ ոտքի տակ է ընկնում, ու ես գրեթե ընկնում էի, ու վերևում պարը փորձում էինք, նույնիսկ ալաց եղավ, որ տմտոցիս է չեմ կարողանա պարել, ոտքիս տակ կընկնի, ու դեպի երբ արդեն ինձ հավաքեցի ու պետք է մտնեինք, անընդհատ հետևում էի, որ ենք կողմ տանեմ, որ հանկարծ չընկնեմ։ Ու արդյունքում քիչ այնպես է ստացել, որ մեր նախատեսածից, թե ինչքան պետք է բացված լինի այդ շորի բրարեխը, այդ ընթացքում մի քիչ ավելի շատ է բացվել։ Ամեն դեպքում չեմ կարծում, որ ինչ-որ շատ կատաստրոֆիկ բան է տեղի ունեցել, ոտքս է մի քիչ ավել երևացել, քան պետք է երևար, քան մենք նախատեսել էինք, որ ինքը երևար, բայց ամեն դեպքում այդպես է ստացվել ու վերջ։ Չեմ կարծում, որ այդքան խոսակցությունները տեղին են, ես հայ հարս չեմ եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում շորս իսկապես ինձ համար շատ գեղեցիկ էր ու այն շորն էր, որ ես ուզում էի հագնել իմ հարսանիքի օրը, այդ կարևոր օրը իմ համար։ Ու մի դեպք էլի ասեմ, մեր հայտնի մարդկանցից մեկը մի օր հարցի շոր էր հագել, այնքան վատ կոմենտներ էին գրել, այնքան վատ կոմենտներ էին գրել մարդիկ, որ ինչ շոր է սակի եւ այլն եւ այլն, ինձ նայում եմ, ասում եմ, լավ, այդ մարդու համար ամենակարևոր օրն է այդ օր, ինչի ենք մենք այսքան չարացած, որ ուզում ենք պարտադիր վատ բաներ գրել մեկս մյուսին, ուղղակի չգիտեմ, չեմ հասկանում դա։ Բայց ես ամեն դեպքում ուրախ եմ, որ կոմենտները եւ իմ հարցի շորի մասին, եւ իմ մասին, եւ մեր ընդհանուր առմամբ հարսանիքի մասին
շատ ու շատ ավելի լի էին դրական կոմենտներով, քան բացասական անչափ շնորհակալ են մարդիկ գրել էին Էվելինան, հաստատ չի ուզացել այսպես լինի Էվելին եւ այլն։ Շատ շնորհակալ եմ բոլորի ձեր լավ կարծիքների ու մեկնաբանությունների համար, ու ասեմ արդեն երեկվանից ինձ գրում հարցնում էին, կարող են արդյոք իմ շորը իրենք հագնել իրենց հարսենյաց առիթների ժամանակ, ասեմ որ այո, հիմա կթողնեմ էջը, կարող եք դիմել այնտեղ ու հակնել իմ արսենյաց շորը ձեր առիթներին, ինքը վստահեցնում է, որ շատ գեղեցիկ է, որակային առումով շատ շատ լավն է, հայկեք ու երջանկեղեք ինչպես ես, համդունը բոլորի։ Արդեն տևական ժամանակ է, ինչ ընթացքի մեջ է դերասանուհի Անայիս Սարդարյանի կազմակերպած կամավորական նախաձեռնությունը։ Այս ընթացքում նախաձեռնությանը հասցրել են միանալ մի շարք անհատներ ու կազմակերպություններ, այդ թվում հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներ։ Կամավորական նախաձեռնությունը զերծ չմնաց նաև մի շարք սկանդալներից, քննադատություններից, ինչպես նաև պտտվող ասեկոսեներից։ Անայիսը, սակայն, անդրադարձել է այդ բոլոր լուրերին և հերքել դրանք, նշելով, որ սա բացառապես կամավորական նախաձեռնություն է, որը կապված չէ որևէ մեկի անձի հետ։ Այս անգամ էլ համացանցում տարածվել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է Անայիս Սարդարյանը հուզվելով հերթական օգնության չափաբաժինը ուղարկում արցախցի ընտանիքներին, նշելով, որ այդ ընտանիքներից մեկը անգամ ստիպված է գիշերել մեքենայում, քանի որ Հայաստան տեղափոխվելուց հետո նրանց համար կացարան դեռ չի գտնվել։ Դավիթանոս, մյուսը մեքենայի մեջ, չգիտեմ, բոլորը ապրող մարդկանց։ Ժողովուրդ, ես եկել եմ ու մի անգամից կրուցիչի բարաբան փախլավա եմ ստացել, իմը չմենակ, կամավորներին է, մեզ արցախցիները լավ է, ավելի լավ են նայում, կան մենք իրանց, ուզում եմ անպայման ես էջից պատվիրանեք, եթե դուք ես էջից պատվիրեք հենց ես փախլավայից ու վատը լինի, ես ձեր փոխարեն կվճարեմ, ամենայն անկեղությամբ, որտեղ ինքը անկրկնելի է, արցախի մեղրով, սենց ես դե գիտեք, մեր մոտ ամեն ինչը ձեռքերով են ուտի։ Արցախի պոպոկով, քանի դեռ արցախի մեղրն ու պոպոկը իրանք մոտ չվերջացավ, շուտ պատվիրեք էսեջից, մենակ նենց չի, որ փախլավային թխում, ամեն ինչ ունեն, ժողովուրդ ջան, եկեք, սկսենք օգնել մարդկանց աշխատել, դուք պատվիրելով իրանցից, իրանց աշխատանք եք տալիս, հնարավորություն սեփական գումարը սեփական քրտինքով վաստակելու, դա շատ կարևոր է, խնդրում եմ, իմ խաթրգոնը մի անգամ էսեջից պատվիրեք, ես շնորհակալ կլինեմ ձեզ շատ շատ շատ։ Հարավ Կովկասյան երկաթուղի ջան, շատ շնորհակալ ենք մեզ երշիկով ապահովելու համար, բայց սա ամենը չէ միայն, խնդրում եմ նաև ինչ մեծ քանակությամբ աշխատակիցները գումար են հավաքել միասին տնօրենի հետ, մի խոսքով բոլորով միասին առել են մեզ համար, այ այսքան հա, այսքան հա, այս ուղերի մեջ բոլորը հավա երշիկներ և էլի բաներ են գալու իրանց կողմից, ձեզ շատ շատ շնորհակալ եմ, անչափ աստծո օրհնի ձեզ, շատ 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 շնորհակալություն, որ միացաք մեր բարի գործ Supermarket.am-ից 53 88 38, 53 88 28 պատվերները, ժողովուրդ ջան, հասել են մեզ, մերսի շատ շատ շատ։ Ժողովուրդ ջան, մենք ուղարկում ենք Մասիսի շրջան Դարբնի գյուղ, հավել ենք ուղարկում, մակարոններ ենք ուղարկում, բանջարեղեն, մի խոսքով պամպերս, ամեն ինչ, ինչ որ անգամ մի քիչ հագուստ ունենք դրեցինք, պարոն Մովսիսյանը կազմակերպեց, ամեն ինչ, հիմա ճանապարհում ենք Դարբնիկ։ Ես ենձ ձեզ շնորհակալ, ջիգեր, այս ամեն ինչը գնում է Դարբնիկ, հետո գնալու ենք Ջերմու Պուսում։ Այո, Շաբաթ մենք հասոս այսօր գնում Հրադա Երևանյան ուշենք ագնում ծաղկած Դավիթ Սահակյան փակուղի 6 Հրադա Միքոշյան 72 ոնը մի չփչփացրել ընդացքը մուսա ջան եթե կարելի է Հրադա Միքոշյան 303 շենք Հրադա Միքոշյան 210 շենք նկարանալու է եւ Հրադա Միքոշյան 13 բարի ճանապարհ հաստո երեխեք մարդուս են մանվակը չեն Մալաթյա Արնո Բաբաջանյան 38, Հաղթանակ Թաղամաս Դեղոյան 10, Մալաթյա Ծերենցի 76-2, Մալաթյա Ծերենցի փողոց 35/3, Մալաթյա Սեբաստիա 141/3, բնականան 19, ստեղ մի հատ էլ ոնց էր կա, Ռոմանոս Մելիքյան 10 շենք, և Շահումյան առաջի փողոց 6 շենք 31 բնական, բարի։ Դոկտորը եկել է մեզ մոտ, բարև դոկ ջան։ Ու Զանգելա էստեղ չէ, եթե այն վերևում է Զանգելաս Մանայի ջան, նենց ուրախացա եկա, տեսա էստեղ չեք, երևի հանգստանվեք, ասի դոկ ջան, մի րոպե իջնում է, եկելա ստուգի, մարդ պիտի այտենց բարձր կարգի մարդ լինի, էլի խնդրում եմ, քո պապան ով ա միատ ինձ ասա, աշխարհի ամենալավ? Աշխարհի ամենալավ բժիշկը։ Ահա, իմացաք, ես լրիվ համաձայն եմ արփի ասածների հետ, լրիվ,
բայց ի՞նչ ես դառնալու արդյոք։ Պապայպես։ Բժիշկ ու ես ուզում դառնալ։ Հա, էլի Աննայիպես կոմպի դեմը չնստես խմբին։ Վարդուհի Զանիկյան ջան, մենք ստացել ենք բոլոր նվերները, որոնք դուք ուղարկել եք Արցախահայ բալիկների համար։ Բոլորը ստացել ենք, ուղարկենք բալիկներին, վստահ եմ շատ կուրախանան, պիժամկաներ, հա։ Հա, շնորհակալություն անչափ։ Ձեր խանթի անունը ո՞նց է։ Զանս Baby Shop։ Զանս Baby Shop-ից են ուղարկել, շատ մերսի բոլորին։ Բարևս բոլորին, այսօրվա այս միշկի պատ գլազամի նվիրված Լուսայի չքնելու, թե սա երբ չէր միշկի պատ գլազամի, բայց այսօր յուրահատուկ չքնեցեմ, որ ասած արդեն պրոֆեսիոնալ չքնողա դարձա, բայց լուրջ նորմալ երեխայրը չգիտեմ իրան ինչ ա եղել ու ինչի այն կտած բաներ ընդհանրապես անում, իրան թույլ տալիս չքնում, վերջեմ, որ այն խաղալիքները, որ երբեք չի խաղում, չի կպնում, գիշերը 5-ին տպ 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 ասես գնում, վերջում այդ խաղալիքը ինչ որ ասած բաներ անում։ Մի խոսքով այդ Լուսան, ես իշնամ Տերյան Աուրինգ, մենք կամած դանդաղ քայլերով մոտ ենք ավարտին, այսօր Ճավախքի հայրը պիտի գան, Պերմի հայրը պիտի գան, Հոլանդից ունենք մի հատ մեծ պատվեր, գնանք դա էլ ճանապարհենք ու կամած-կամած մոտեցնենք ավարտին մեր ու ձեր բարի գործը։ Հիգիենայի վիճակը շատ հատ է, շատ խոնավան ձեռոցիկ ունենք, շամպուն, մի քիչ օճառ ունենք, շամպուն, ատամի շոտկաներ, լվացքի փոշի, ամանի հեղուկ, նման բաներ չունենք։ Այստեղ մի քիչ հագուստ ենք ստացել, որ օպրակավորում ենք, ուղարկենք ընտանիքներին, պայկաներ ու բաներ այլ, ասոշկաներ։ Սվետի Հիգենայի բաժնից շատ պլավնի գնացել եք ատնամթերքի բաժին, որովհետև ասամթերքն են հետը։ Երշիկից լավ ենք մի քիչ, օքեյ, երշիկը կարծեմ այսօր կբավականացնում ես, ինչից լավ չենք, կատնամթերքից, հա, ինչը լավ չենք, հաշվում չունենք, դիտանքը էս մեզ մոտ պաթևա գնում ես ամեն ինչը, էս իմ կոֆե դնողն է, առավոտը գալի կոֆեն գնում է, գնում է պրոստը։ Ես ասեցի, որ տաթև ա գնում, ես ամեն ինչ էստեղ հավաքացած, Գորիս եւ Սյունիք ներողություն, եւ ես էլ գնում ա Ջերմուկ, ես ամեն ինչն էլ էստեղ հավաքված, սպասում ենք պարոն Մովսյանին, որ գա ու ճանապարհենք ես ամեն ինչը, Ջերմուկ, տաթև, ես մեր հասցեներն ա, որ հիմա գնալու ա նոր մասիրներն ա, այսինքն ես Արարատ, ասել Արարատի մարզադնալու, հա կոտայք, հա կոտայք ա գնում, կոտայք, Արարատը մի քիչ առաջ ենք ճանապարհը, օքեյ, նոր գեղի, նա ժորտ, մեր մոտ շատ վատ վիճակա, քաղցրի բաժն, մասիսը տխուր է քաղցրն ավերված, էսա ինչ ունենք, էսա էլ ոչ մի բան քաղցրի չէ, նա մի քանի հատ չուպաչուպս, Արուսյակ ջան, քաղցր չունենք, ժորջ ջան, չունենք, երեխեքի հումորը տեղնա կարևոր, իմ համար է դա միշտ, ոսո կյոնքս, դուք ինչ չունեք, մենակ մակարոն, քորանամ, 4 հատ ձետ ունենք ու մենակ մակարոն ունենք, ժորջ ջան, այդ դու կփոխանցեք ստե, այոն ջոթի, այսօր իմ համար բացահայտում էր, փաստորեն մենք ունենք Հայաստանում Ադամյան դպրոց, որտեղ հրաշալի սաներ ունի դպրոցը ու սաների հրաշալի ծնողներ, որովհետև բոլորով միացել են ու մեզ բերել են լիքը լիքը բան, ուրախ եք, ուրախ եք, շատ շնորհակալ եմ ձեզ, աշակերտներ մեն բերել մեր կողմից բոլոր Ադամյան դպրոցի բոլոր սաներին և կազմին ամբողջ շնորհակալություն, դասավորացել բերել են, ապրեք դուք, հա վարձացնում են դեր, մենք այս ամեն ինչը 18 հասցեներով երկար կլինի, որ կարդամ, ժողովուրդ ջան, ճանապարհում ենք նոր քեք, տարվես եղել առաջի մասից մինչև 9-րդ մասը, ամուսինս դեմս դուրս եկա, գիտեք ինչ ես, այդ ուր ես գնում, տենց իմնացել ես, ասի ոչ մի տեղ ուղակի գլուխս ամուս ասեց, յանի դու ինչ իրավունք ունես Տերյան 105-ից այն կողմ, ինչ որտեղ ես կյանքում գնաս, նորմալ է, տեսա ինչ, սիրտս լցվեց ուրախությունից, մեր սառնարանները ամբողջությամբ լցվեցին, ժորդ, ես չգիտեմ մարդկանց ուրախությունները 35 տարեկանում որն ա լինում, բայց հիմա այն, որ Լիան և Եվան Ամերիկայից, փուչուրիկներ են իրանք, իրանց մամայի և պապայի
վստահ եմ, ես մամայի ու պապայի գումարներով ոչ թե իրանց ուղարկել են մեզ լիքը կաթնամթերք։ Նայեք, մենք հիմա չունենք ազատ սառնարան, ես ձեզ ուտեմ Լիա և Էվա և ձեր ծնողներին անչափ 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 շնորհակալություն Աստված օրհնի ձեր ընտանիքը հազար։ Ես ասում եմ, իմ ոտը ծանր է, հենց ոտս քաշում եմ, տեսեք ինչ ա կատարվում։ Արզենի թռչնաբուծական ֆաբրիկան, այս առաջի անգամ չի, շատ անգամներ մեզ ուղարկելա ձու, այս անգամ նույնպես միացել ամեն, շատ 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 շնորհակալություն։ Ամեն օր գալիս ենք, ասում ենք վերջ, մենք դատարկվում ենք ու փակվում ենք, հետո գալիս են բարի սրտերը հայերի ու մենք էլի մնում ենք ստեղ։ Մենք ոնց խոսք ենք տվել ժողովուրդ, մնալու ենք մինչև վերջին։ Հիմա կա երեխեքը ձուն այսպես փորձում են փաթեթավորեմ, որ հանկարծ չճարթի։ Ես էլ իրանց աշխատանքն է, ուտեմ ձեզ։ Так, Արարատ ենք գնում, այս ամեն ինչը ճանապարհում ենք Նոյակերտ, Արարատի մարզով, նորիցոտ, նոր քարտերտ ենք գնում, մասիս տարկնիկ ենք գնում, նոր քարտերտ ենք գնում, Արարատի մարզ այգեզավ, հաղթանակ, դե ինձ ոնց կնի ես մազըմ, անձեր չկա, ավտոնվալուկոս բնի, Արարատի մարզ Արալես, Արցախի փողոց 13-ի մրգավե, Բանավան, Արալես, Արարատի մարզ Գեղանիստ, Արբաթ գյուղ և Արարատի մարզ Էլիզոն։ Բարի, բարի, բարի ճանապարհ, Արալեսը գիտես որ… Իտալացի դերասանուհի Սոֆի Լորենը Ժնևում իր տան լոգարանում պատահաբար ընկել է։ Արդյունքում աստղը ստացել է ազդրի բազմաթիվ կոտրվածքներ և ազդոսկրի լուրջ կոտրվածք նրան վիրահատել են, հայտնում է Ռոյթերսը։ Ինսայդերներից մեկը հայտնել է, որ վիրահատությունը հաջող է անցել, սակայն աստղը վերականգնողական երկար փուլ է անցնելու։ Բժիշկները լավատեսորեն են տրամադրված Լորենի վիրահատության և վերականգնման արդյունքների վերաբերյալ, որը ըստ էգությունների կներառի երկարատև վերականգնողական փուլ։ Իդեպ Լորենը վերջին անգամ էկրան է բարձրացել 2020 թվականին առաջիկա կյանքը ֆիլմում, որտեղ նա մարմնավորել է նախկին մարմնավաճառի, որը վերապրել է Հոլոքոստը և խնամում է Իտալիայի հարավային բարի քաղաքում աշխատող մարմնավաճառների երեխաներին, ինչպես նաև օգնում է որբ միգրանտին։